Հանուն Հոր և Որդվո և Հոգվույն Սրբո, ամեն։ Սիրելի ավատավոր քույրեր և եղբայրներ, մենք շարունակում ենք մեծի պահոց մեր հոգևոր ճամփորդությունը և հաջորդ հանգրվանը արտաքսման կերակին է։ Այն պատմությունն է, որը շատ-շատերիս ծանոթ է, մանկուց մենք լսում ենք այդ մասին, բայց դրա խորքը, դրա բովանդակությունը չափազանց բարդ է։ Եվ շատ հաճախ մարդկանց մոտ հարցեր են առաջանում, թե ինչու այդպես եղավ, արդյոք այլ ծրագիր հնարավոր չէր, արդյոք Աստված չէր կարող այլ ձև տնօրինել պատմությունը, վերջը այդ բարու և չարի գիտության ծառը, որի մասին խոսում է Ծննդոց գիրքը, արդյոք անհրաժեշտություն կար, որպեսզի Աստված այդ ծառը տնկեր դրախտի մեջտեղում և մարդը գայթակղվեր։ Կարծես թե Աստված ինչ-որ թակարդ է դնում դրախտում և մարդը այդ թակարդի մեջ ընկնում է և այն ողբերգությունը, որ կրում է, գրեթե անդառնալի է լինում։ Եվ ցայսօր մենք այդ մի քայլի պատճառով տանջանքի մեջ ենք, ցավի և մեղքի հետևանքների մեջ ենք ապրում մեր կյանքը։ Եվ երբ որ խորանում և ուսումնասիրում ենք այդ պատմությունը, նախ և առաջ հասկանում ենք, որ բնականաբար դա թակարդ չէր Աստծո կողմից դրված, այլ միակ հնարավորությունն էր մարդուն հարաբերություն ստեղծելու Աստծո հետ։ Այո, Աստված կարող էր ստեղծել մարդուն որպես անսխալ աշխատող մեքենա։ Այն ինչ որ մենք նույնիսկ կարողանում ենք անել, մարդը կարող է իր խելքով ստեղծել այնպիսի մի մեքենա, որը աշխատում է անսխալ, համակարգիչ է ստեղծում, որը գրեթե չի սխալվում։ Արդյոք Աստված չէր կարող մարդուն այնպես ստեղծել, որ մարդը սխալվելու ունակություն չունենար։ Բայց այդ դեպքում խաթարում էր մարդու ազատության գաղափարը, որը հիմնարար է մարդ և Աստված հարաբերությունը հասկանալու համար և ընդհանրապես սիրո խորհուրդը ըմբռնելու և հասկանալու համար։ Ազատություն, որը այնքան բաղձալի է միշտ մարդու համար և ցավի սիրտ այնքան մեծ և ողբերգական հետևանքներ է թողում թե պատմության մեջ, թե մեր կյանքում։ Մարդու ազատ կամքի որոշումը, որը կարող է լինել չափազանց լավ, ավելի մեծ, քան նույնիսկ մեր սպասումներն և չափազանց վատ, որը բերել է մարդկության պատմության ամենամեծ ողբերգությունների, ցեղասպանությունների, կոտորածների և այնպիսի մի արհավիրքների, որոնք իսկապես դող և սարսուր են բացնում մեր մեջ, երբ որ մենք ընդամենը լսում ենք այդ մասին։ Մարդու ազատությունը։ Սակայն Աստված գնաց այդ քայլին, թույլ տվեց, որպեսզի մարդը իր ազատությունը լիարժեքորեն օգտագործի, այսինքն բարու և չարի գիտության ծառը դա եղել էր Աստծո այոն, Աստծո պատասխանը մարդու ազատ կամ ոչ ազատ լինելուն։ Եվ այդ այոն շատ մեծ գին ուներ։ Եվ առաջին մարդիկ, որոնք ստեղծված էին Աստծո պատկերով և նմանությամբ, կրում էին Արարչի շնորհները, ուժը, զորությունը, սակայն դեռևս չէին հասել կատարելության, որովհետև դեռ ձեռք չէին բերել նմանությունը Աստծուն, դեռ պիտի աճեին Աստծո հետ հաղորդակցության մեջ, պիտի ունենային որոշակի բնական աճ։ Այդ հաղորդակցությունը կտրվեց և իրենք քաղեցին, կտրեցին շղթան և ժամանակից շուտ կամեցան ճաշակել բարու և չարի գիտությունը, անշուշտ դա այլաբանական փոխաբերական լեզվով է մեզ ասված, որպեսզի մենք կարողանանք այդ դժվարին խորհուրդը պարզ ձևով հասկանալ։ Այստեղ խոսքը ինչ-որ ծառից ուտելու մասին չէ, այստեղ ավելի մեծ և խորհրդավոր իրականության մասին է, որտեղ Սուրբ գրքում, երբ որ գրված է բարի և չարը, իսկ այդ արտահայտությունը բազմիցս հանդիպում է, դա Սուրբ գրային դարձվածքներից մեկն է, նշանակում է ամբողջական գիտություն և դատելու ունակություն։
Երկրորդ Թագավորաց գրքում, երբ որ Սողոմոնի մաստունի մասին է խոսում, ասում է, որ նա ինչպես Տիրոջ հրեշտակն էր, որը գիտի բարին եւ չարը, երբ որ նա պիտի դատ իրականացներ։ Կամ այլ դեպքում, երբ որ իր ծառաներից մեկը ասում է, որ ես ինչ կարող եմ անել, ես նույնիսկ բարին եւ չարը չեմ գիտակցում։ Այսինքն բարին եւ չարը ճանաչելը, զանազանելը համարվում էր հին ուխտի պատմության մեջ գիտելիքների լռում, որ մարդը ամեն բան արդեն գիտի, հասել է որոշակի մտավոր կարողությանը եւ կարող է ինքը այլևս դատել, այսինքն որոշել ինչն է բարին եւ ինչն է չարը։ Դրախտային իրականության մեջ Աստված է եղել այդ որոշողը, թե մարդու համար ինչն է բարին եւ ինչը չարը, եւ մենք տեսնում ենք, որ Աստված այդ բարիով շրջապատեց մարդուն եւ մարդը ունեցավ բարու փորձարական գիտություն, այսինքն նա շփվում էր, հաղորդակցում այդ բարու հետ եւ ճանաչել նշանակում է միանալ դրա հետ։ Նույնիսկ Սուրբ գրքի լեզուն այդպես է։ Ճանաչելը դա ոչ թե ինչ-որ մտավոր զուտ ինֆորմացիայի ընդունումն է, այլ դա հաղորդակցություն եւ միավորումն է։ Դու պիտի ներթափանցես ինչ-որ բանի մեջ, որպեսզի դա ճանաչես։ Եվ երբ որ դրախտից մարդիկ դուրս են գալիս եւ իրենց առաջին միավորումը Սուրբ գիրքը այդպես է բնութագրում, որ Ադամը ճանաչեց իր կնոջը Եվային եւ նա ունեցավ իր զավակին Աբելին։ Այսինքն ճանաչումը ենթադրում է միավորում։ Մարդը ուներ որոշակի հաղորդակցություն բարու հետ, որովհետև շրջապատված էր բարով, բայց չարի հաղորդակցություն եւ ճանաչում չուներ։ Եվ դեռևս դրան պատրաստ չէր, որովհետև նա պիտի դեռևս անցներ ճանապարհ զարգացման։ Եվ չարի խաբկանքով, այդ օծիկեր պարանքով ներկայացված չարը սատանան մարդուն գայթակղության մեջ է գցում, ասելով, որ կդառնաք աստվածների նման, որոնք ճանաչում են բարի եւ չարը։ Իրենք այդ պատկերացումը դժվար թե ունենային, թե ինչ է նշանակում աստվածների նման լինել, բայց տեսնելով, որ Աստված ամենազոր է, կատարյալ է, կամեցան ժամանակից շուտ դառնալ Աստծո նման։ Եվ դա եղավ այն մեծագույն սխալը, գնալու ոչ թե Աստծո կողմից նախատեսված ճանապարհով, այլ գնալու սեփական ճանապարհով, գնալու այն ճանապարհով, որը թելադրում է չարը եւ քաղել այդ արգելվածը, հասնել այն գիտելիքին ոչ թե Աստծո հետ, այլ սեփական նախաձեռնությամբ եւ Աստծուն ասել, որ այլևս ես եմ որոշում, թե ինչ է ինձ համար բարին եւ ինչ է ինձ համար չարը։ Որ ճանապարհով ես պիտի գնամ եւ որով պիտի չգնամ, որ ծառից պիտի ուտեմ, որից պիտի չուտեմ։ Դա է որպես այդպիսին այդ մարդու քայլը։ Բաժանումը Աստծուց։ Փիլիսոփայության մեջ կոչվում է էմանսիպացիա, բաժանումը, անջատում, որպես անկախացում։ Եվ այդ անկախացումը Աստծուց դրա հետ բերեց բնական հետևանքներ։ Մարդը ժառանգեց այն ինչ որ տեղի է ունենում, երբ որ կտրվում ես կյանքի աղբյուրից։ Մահը եւ մեղքի հետևանքները։ Եթե Աստված կյանքի աղբյուրն էր մարդու համար, նա էր տալիս իր համար ամեն ինչ, ապա կտրվելով Աստծուց, այսինքն անկախանալով հայրական սիրուց, մարդը այդ անջատումից ժառանգեց նաև բազմաթիվ դժբախտություններ եւ հայտնվեց ոչ թե կյանքի իրականության մեջ, այլ մահվան իրականության մեջ։ Եվ ցայսօր սիրելիներս մենք այդ իրականության մեջ կարծես թե ժառանգում ենք այդ ուղին, որովհետեւ մենք չենք ապրում կյանքի մեջ, այլ մենք ապրում ենք մի միջավայրի մեջ, որտեղ գերակշռում է եւ տիրում է մահը։ Մարդը ամեն օր տեսնում է այս կամ այն մարդու մահը կամ լսում է լուրը։ Մարդը ամեն օր վտանգի մեջ է, որտեղ ամեն օր կարող է ավարտվել իր կյանքը։ Իր կյանքը չափազանց նուրբ թելի վրա է։
Եվ ամեն տեսակի դժբախտ պատահարից մարդկանց կյանքը ավարտվում է։ Մարդը ստիպված է լինում խլելու ուրիշի կյանքը, կենթանու կյանքը, որպեսզի նա չմահանա, այսինքն մարդը սպանում է կենթանուն, որպեսզի ուտի եւ նա ապրի։ Կտրում է բույսը իր արմատներից, խլում է այդ բույսի կյանքը, որպեսզի ապրի, որտեղ մարդը ինքը իր մեջ կյանքի ուժը այլևս կորցրած է։ Նա կարիք ունի կողքից վերցնելու եւ ամբողջությամբ մարդը այդ մահվան ստվերի մեջ է եւ պայքարի մեջ է կյանքի համար։ Եվ մենք որպես այդպիսին, եթե խորը զննում ենք մեր կյանքը, պիտի հասկանանք այն, որ մենք աքսորման մեջ ենք, այնպես մարդիկ, որոնք իրենց բնական միջավայրից կտրվել են, աքսորվել են, մեր խորհրդային տարիների պատմության մեջ բազմաթիվ հայեր կային, որոնք իրենց հավատքի համար կամ իրենց գաղափարների համար իրենց հայրենիքից կտրվել են եւ աքսորվել են Սիբիր։ Եվ այնտեղ նաև հիմնել էին բնակավայրեր եւ մինչ օրս կան դրա հետքերը, թե ինչպես մեր հայրենակիցները Սիբիրյան ամենահեռավոր շրջաններում հիմնել էին բնակավայրեր, զավակները արդեն ծնվել են այդ աքսորի երկրում, կարծես թե համարելով, որ դա իրենց հարազատ միջավայրն է, իրենց հարազատ հայրենի երկիրն է, բայց այն հիշողությունը, որ կար իրենց մեջ, իրենց լեզուն, իրենց պատմությունը, իրենց արյունը հուշում էր այն մասին, որ իրենք աքսորի մեջ ծնված մարդիկ են եւ իրենցից շատ-շատերը հետագայում վերադարձել են հայրենիք։ Եվ այդ նույնը մեր իրականությունն է, մենք սիրելիներս արդեն իսկ ծնվել ենք աքսորի մեջ, որտեղ մենք նախատեսված ենք դրախտի համար, բայց մենք ծնվել ենք դրախտից դուրս, մահվան ստվերի մեջ, մենք աքսորված ենք, հաճախ շղթայված նույնիսկ, եւ այդ շղթաները մեր կրքերն են, մեր մեղքերն են, մեր չար սովորություններն են, որոնք սահմանափակում են մեր շարժը, եւ ժամանակ է գալիս, երբ որ մենք պիտի դա գիտակցենք, եւ մեծի պահոց ընթացքը մեզ հիշեցնում է այն մասին, որ մենք աքսորի մեջ ծնված մարդիկ ենք, մենք մեր բնական միջավայրում չենք, մենք հարմարվում ենք միջավայրին, մենք պայքարում ենք, մենք փորձում ենք մեր տեղը ամրացնենք այդ միջավայրում, հանգիստ չենք զգում, ինչպես մարդը, որ կտրված է իր հայրենի երկրից։ Եվ Սուրբ Եկեղեցին մեզ հիշեցնում է այն մասին, որ Տերը եկավ այս աշխարհ, որպեսզի մեզ տա վերադարձի ճանապարհ, որպեսզի այն մեղքը, որ գործվել էր ժամանակին, այդ բարու եւ չարի գիտությունը եւ մարդու այդ խնդիրը Աստծուն ճանաչելու եւ հասնելու վերջո իր նպատակին, Սուրբ գրքի պատմության մեջ կարմիր գծով անցնում է։ Երբ որ ընթերցում ենք Առակաց գիրքը, այնտեղ տեսնում ենք, որ սկսվում է մարդու իմաստության ձեռքբերումը այն խոսքից, որ սկիզբն իմաստության երկյուղ տյարն, այսինքն Աստծո երկյուղից է սկսում իմաստության ձեռքբերումը եւ ճանաչողությունը, այն ինչ որ չեն ունեցել մեր սրբազան նախնիները, կորցրել էին երկյուղը, ակնածանքը, պատկա հնազանդությունը Աստծուն։ Առակաց գիրքը հուշում է, որ այդպես պիտի լինի վերադարձի ճանապարհը, որ մենք պիտի այդ երկյուղը ձեռք բերենք, որպեսզի մեր իմաստությունը լինի լիարժեք։ Եվ Առակաց գրքի 9-րդ գլխում հայտնվում է շատ գեղեցիկ եւ հետաքրքիր պատկեր մարմնավորված իմաստություն, որ ասում է, որ ես իմ սեղանը բացեցի, եկեք կերեք իմ հացից եւ խմեք իմ գինուց եւ այլևս մի եղեք տգետ, այլ եղեք իմաստուն։ Եվ պատմվում է, թե ինչպես նա իր տունը կառուցեց 7 սյուների վրա եւ այլն։ Եվ այդ մարմնավորված իմաստությունը նախատիպն է եղել Աստծո որդու մարմնավորման։
Այսինքն, եթե ծննդոց գրքում արգելք է եղել մի կերեկ եւ այդ մի կերեքի պատճառով առաջացավ դժբախտությունը մարդկային կյանքի, Առակաց գիրքը ասում է, որ ձեռք բերեք իմաստությունը եւ կերեք այդ հացից։ Եվ նոր ուխտի պատմությունը, երբ որ մենք ընթերցում ենք Մատթեոսի ավետարանը, Ղուկասի ավետարանը, մենք տեսնում ենք, որ մեր Տերը սեղան է նստում աշակերտների հետ եւ ինչ է ասում, բեկում է հացը եւ ասում է այն ինչը ամենից անհրաժեշտ էր մարդուն, արեք եւ կերեք։ Դա վերադարձի ճանապարհն է, այն մի կերեք պատվիրանը խախտելու մարդու խոտոր ընթացքի եւ մարդու դժբախտության, մարդու կորցրած ճանապարհի։ Փոխարենը Աստծուց ասված մի կերեքի Քրիստոս ասում է արեք կերեք, այս է իմ մարմինը։ Եվ դրանով վերականգնվում է մարդու հաղորդակցությունը, որտեղ այն ինչ որ գործել են մարդիկ խախտելով Աստծո պատվիրանը, բնութագրվում է աստվածաբանների կողմից որպես հակահաղորդություն։ Իրենք պիտի լինեին հաղորդակից Աստծուն, բնությանը, իրար, սակայն իրենք գործեցին քայլ, որը ժխտեց այդ հաղորդակցությունը եւ իրանք հայտնվեցին այդ հակահաղորդակցային, կորցրեցին կապը, հաղորդակցությունը Աստծո հետ, բնության հետ, իրար հետ, որովհետև տեսնում ենք, որ Կայենը եւ Աբելը արդեն խնդիր են ունում եւ Կայենը սպանում է Աբելին, այսինքն մարդը մարդու հետ խնդիր է ունենում, այդ հաղորդակցությունը կտրում է, վերջը մարդը ինքը իր հետ է կոչնում այդ հաղորդակցությունը եւ անհաղորդ է մնում, մտածում է այլ բան, գործում է ուրիշ բան։ Մարդու մեջ կտրվում է հաղորդակցությունը։ Եվ Քրիստոսի հաստատված խորհուրդը, որով նա ասում է արեք կերեք, հենց մեր եկեղեցին բնորոշում է որպես հաղորդություն, որպես ճաշակում կենաց ծառից, որից պիտի ճաշակեին առաջին մարդիկ, որպեսզի ժառանգեն անմահություն։ Եվ դա զուտ փոխաբերական գեղեցիկ պատկեր չէ, դա հոգևոր իրականություն է։ Երբ որ մենք մոտենում ենք խորանին եւ ճաշակում ենք Քրիստոսի մարմինը եւ արյունը, մենք ճաշակում ենք կենաց ծառի պտուղը, ինչպես իրենք պիտի ուտեին, որպեսզի հավիտյանական կյանք ունենային, այժմ Քրիստոս, որ ծառի խաչի վրա զոհաբերեց իր անձը, իր մարմինը տվեց, որպես այդ կենաց ծառի պտուղ, ասելով, որ ես եմ հարությունը եւ կյանքը, ով որ հավատա ինձ, հավիտենական կյանք կունենա։ Ով որ ուտի իմ մարմինը եւ խմի իմ արյունը, հավիտենական կյանք կունենա։ Դա ուղիղ դեղն է այդ հավիտենական կյանքը կորցրած մարդու համար եւ դա վերադարձն է դեպի դրախտային իրականություն։ Եվ խոսքը բնականաբար գեղեցիկ պարտեզում ապրելու մասին չէ։ Խոսքը Աստծո հետ կապի վերականգնման մասին է, որովհետև այդ ողբերգությունը եղավ Աստծուց կտրվելու եւ անջատելու պատճառով։ Սեփական եսը անձը ավելի կարևոր դասելով, քան Աստծո կամքը։ Սեփական անձը աստվածացնելու միտումը, ասելով, որ կլինեք աստվածների նման։ Եվ մենք դրա պատճառով ձախողվեցինք եւ մեր վերադարձի ուղին այն է, որ մենք մեր տեղը գտնենք Աստծո տնօրինության եւ Աստծո ծրագրի մեջ, հասկանանք, որ մենք այդ աքսորի մեջ ունենք ճանապարհ դարձի դեպի ներդաշնակություն եւ հաղորդություն։ Հաղորդակցություն Աստծո հետ որպես կյանքի աղբյուր, հաղորդակցություն բնության հետ որպես վերադարձ մարդուն դեպի իր ներդաշնակ կյանքը, հաղորդակցություն իրար հետ, որ մարդը մարդու մեջ վերջապես կարողանա տեսնի արժեք։ Այսօրվա մարդը դիմացի մեջ տեսնում է ավելի շատ մրցակից, քան արժեք։ Սակայն ամենամեծ արժեքը դա Աստծո պատկերն է, որը դիմացի մարդու մեջ է։
Եվ վերջեվերջո այդ կապը եւ հաղորդակցությունը տեսնել ինքը իր հետ հասկանալու համար թե ինքը ով է եւ ուր է գնում։ Եվ այս արտաքսված իրականության մեջ մեզ Սուրբ Եկեղեցին հուշում է, որ մեր կյանքը դա այլ բան չէ, քան վերադարձի ճանապարհ դեպի Աստվածային դրախտ։ Եվ այդ ճանապարհը Քրիստոսն է, որ ասեց, որ ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Եվ իրեն ընդունելով որպես գերագույն հեղինակություն եւ իր խոսքը ընդունելով որպես կյանքի ճանապարհ, մենք սիրելիներս կարող ենք եւ պիտի գնանք դեպի մեր վերադարձը, պիտի վերգտնենք Աստծուն, արդեն իսկ այստեղ Սուրբ Եկեղեցու միջոցով։ Մի կերեք Աստվածային արգելքը Եկեղեցին մեզ փոխարինում է ասելով, որ այլևս առեք, կերեք, Քրիստոսը տվեց այդ հնարավորությունը կյանքի եւ այդ հնարավորությունը մեր կյանքի մեծագույն արժեքը պիտի դառնա եւ մեծի պահոց ընթացքը մենք պիտի պատրաստվենք, որպեսզի Սուրբ Զատկին կարողանանք Քրիստոսի հետ նստել սեղան, ճաշակել իր մարմինը եւ արյունը եւ արժանանալ կյանքի եւ փրկության։ Թող Աստված մեզ բոլորիս առաջնորդի, սիրելիներս, թող այս հոգեոր ճամփորդությունը մեզ համար լինի կյանքի ճամփորդություն, որպեսզի սովորենք թե ով ենք մենք եւ ուր ենք գնում, որպեսզի Աստվածային ներկայությունը վերագտնենք մեր կյանքում եւ մեր ամբողջ կյանքը թե այստեղ, թե հավիտենության մեջ ապրենք Աստծո հետ։ Աստծո շնորհը, սեր եւ օրհնություն թող առաջնորդի ձեզ այժմ եւ միշտ